Մենք բարև ձեզ, հետևում եք թե ինչին էր հետևում պարոն Նահապետյանը, մեզ կարող եք հետևել հայ ուղիղ եթերում ենք մենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Տովմասյան YouTube-յան էջերով, ասեմ, որ արձագանքը շատ մեծ է պարոն Նահապետյան, իսկապես սպասում են ամեն օր այս ժամին, բայց այս գրաֆիկով աշխատել, ասեմ, որ շատ ծանր է, որտև հետո այսպես շատ հագեցած բան գրաֆիկ եւ օրեր են, ինչին էր հետևում պարոն Նահապետյանը, աղավնու թռցնել, մենք դրան հիմա հատուկ կանդրադառնանք շատ խորհրդանշական էր, որ չագերտավոր այսպես կոչված խաղաղության աղավնի Նիկոլի ձեռքերում ուղղակի այսպես ընկնում է խեղճ աղավնի, եւ հետո զուգահեռ մենք տեսնում ենք հենց նույն օրը տալիս են Ռոբերտ Քոչարյանի ձեռքը եւ աղավնին ինչպես է ճախրում երկնքում։ Եվ այսպես երեք տեղի ունեցավ մեծ հանրահավաք, ուժեղ Հայաստանի հանրահավաքն էր Սամվել Կարապետյանի, եկեք չմոռանանք, որ ի սկզբանե անհավասար պայմաններում է մրցակցությունը, բազմաթիվ քրեական գործեր, նախ 3 առաջնորդների վրա էր կա մի շարք քրեական գործեր, եւ Ռոբերտ Քոչարյանի վրա, եւ Սամվել Կարապետյանի, եւ Գագիկ Ծառուկյանի վրա, ես 3 ուժերի մասին եմ խոսում եւ անընդհատ պիտի խնդրեմ, որ հանկարծ այլ տեխնացների ձեր ձայները չտաք, որովհետեւ այդ ձայները փոշիանալու են բոլոր առումներով, իմացեք, եթե դուք ուզում եք, որ փոփոխություն լինի եւ դուք իրականում ուզում եք, որ վռնդեք արձգակործանին, ուրեմն այս 3 ուժերից մեկին պիտի ձայն տաք, ոչ փոշիանա ձեր ձայները։ Անհավասար պայմաններ են, քրեական գործերի տակ են, քիչ առաջ էլ հայտնի դարձավ, որ մենք իհարկե մանրամասն առանձին խոսենք դրա մասին, որ 50 հոգու նորից ուրեմն ձերբակալել են, խուզարկություններ են, գիշերը նորից մտել են տներով, գրասենյակներով, շտաբներով, ընդ որում այսպես բան չեն դնում, ոնց որ 2 օր հարձակվում են Հայաստան դաշինքի վրա, հետո զուգահեռ ուժեղ Հայաստանի վրա, հետո Բարգավաճ Հայաստանի վրա, վախեցած է, պացիենտը ինչպես ասում են, վախեցած եւ սարսափած է, այստեղ բացարձակ արդեն բան չի լսվում եւ չի հնչում այն խոսքը, որ մենք ունենք 60%, 50 քանի պլյուս, չգիտեմ 70, այդպեսի ձայներ ունեցող մարդը շատ հանգիստ պիտի լիներ վերևից այս ամեն ինչից նայր եւ բացարձակ նման քայլերի չգնար։ Իհարկե, այս ամեն ինչը տեղի է ունենում եվրոպական երկրների եւ իրենց ներկայացուցիչների փակ աչքերի տակ, իրենք ընդհանուր են տալի, որ համր են, լուր, բան են, կույր են եւ ոչինչ ոչ տեսնում են, ոչ լսում են, երեք լավ ապտակ տվեց տեղում հենց Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Բորիս Մուրազին, բանավեճ, որ ֆինանսավորվում է եվրոպական կառույցների միջոցով, հենց ուղիղ եթերում շրջվեց եւ այդ ներկայացուցիչներին, դեսպաններին, ովքեր նստած հետևում էին այդ բանավեճին, ասեց դուք հանցագործության մասնակից եք, որովհետեւ ձեր աչքի առջև տեղի են ունենում այս բոլոր Նիկոլի բոլոր հանցագործությունները, ինքը շարունակում է տերորի ենթարկել բոլոր մրցակիցներին, որևէ հավասար պայմաններ չկա, բայց դուք լուռ եք, կույր եք եւ ցեք տալի, որ ոչ լսել եք, ոչ տեսել եք, ոչ գիտեք դրա մասին, ոչ դատապարտում եք, այնպես որ սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, այս պարագայում այդպես պիտի ասել, որտեղ մնացած բոլորը հաստատ հայ չեն, սիրելի հայեր, մենք այս իմաստով մենակ ենք մեր հայրենիքը փրկելուն Նիկոլից ազատագրվելու ճանապարհին, հիշեք, որ միայնակ ենք, հավաքական արևմուտքը Թուրքիա եւ Ադրբեջանի հետ միասին պատրաստվում է վերջնական խժռել մեր հայրենիքը եւ դատարկել Հայաստանը։ Այն, որ 300,000 ադրբեջանցիների այստեղ գալը ռեալ եւ իրական է, կարծեմ որևէ մեկը չի կասկածում եւ իրենք է վստահ են, հիշեք իրենց նախկին խոսքերը Ալենի եւ Նիկոլի, այս փուլում էլ անգամ չեն խնայում Նիկոլին, կարող էին մի քիչ լռել, միջև որ Նիկոլան տրվի, բայց շարունակաբար Ադրբեջանից մենք լսում ենք բազմաթիվ հայտարարություններ նման կարգի հայտարարություններ, որ գալու են եւ բերելու են 300,000 ադրբեջանցիների կոնֆերանս է տեղի ունենալու, իրենք արդեն քարտեզագրում են, արդեն միություններ, կազմակերպություններ են ստեղծել, հավաքագրում են, ցուցակագրում են, այսինքն ամեն ինչ պատրաստ է, որ Նիկոլ ընտրվելուց հետո պիտի ընդունի եւ իրենք բերեն 300,000 ադրբեջանցի ձեր ամեն մեկի տներով։ Սա այսպես երեկվա հանրահավաքը իսկապես շռնդալից էր, բայց պիտի մենք միշտ նկատի ունենանք, որ գլխավոր դերակատարը, այսինքն այսօրվա հիմնական մրցակիցներից մեկը Սամվել Կարապետյանը շարունակում է մնալ կալանավորված, նա տնային կալանքի մեջ է, անարդար, անազնիվ պայմաններում է մրցակցությունը շարունակվում եւ դուք պատկերացեք, եթե հիմա ասում են
65-ից 75,000 մարդ է եղել, շատ ճիշտ դիտարկում քիչ առաջ մեր նախնական զրույցում խոսում էինք պարոն Նահապետյանի հետ, շատ ճիշտ դիտարկում էր, որ դա 4 ժամ շարունակ 5 ժամի մոտ եղել է եւ դուք պատկերացիք ինչքան մարդիկ եկել եւ գնացել են, դա թվով մոտավորապես 100,000 մարդու մասին է խոսքը, իսկ Հայաստանի Հանրապետությունում նման կարգի հավաքներ, չգիտեմ, այդպես բացառիկ մի քանի այդպիսի հավաք կարելի է նշել, այնպես որ այո, Բագրատ Սրբազանի, Ռոբերտ Քոչարյանի այսքան ընդդիմությունը կարողացել է այդպիսի հավաք եւ դուք տեսաք 2 օր առաջ նաեւ մեծ հավաք էր կազմակերպվել, այսօր Գագիկ Ծառուկյանի հավաքն նորից պիտի ձեզ դիմեմ, նորից ձեզ պիտի խնդրեմ բոլորին եւ Հայաստան դաշինքի աջակիցներին եւ ուժեղ Հայաստանի աջակիցներին բոլորը ներկա լինել, ժամը ճիշտ ասած չգիտեմ 6-ին է թե 7-ին է, դժվար չէ ճշտել, միջև այս ընթացքում եթե կարող եք աղջիկներ ճշտեք եւ արագ փոխանցեք, բոլորը լինում ենք օպերայի ազատության հրապարակում ժամը 6-ին, բոլորը մի նայեք, որտեվ այս մեր պայքարը մի նպատակի համար է ազատագրել, սա իսկապես ազատագրական պայքար է։ 3 շատ շռնդալից նորից կամ այդ հանրահավաքին շռնդալից հանրահավաք է մի դիտարկում, որ ձեզ ասում էինք Սամվել Կարապետյան եւ այն դատարկագլուխ խորհրդատուները Սամվել Կարապետյանի, որ պիտի մենք իբրև թե նոր դեմքերով, չգիտեմ ինչերն է, սա նշանակում է, որ դուք այսպես ասած խայծը կերել եք Նիկոլ Փաշինյանի, որ իրենք պետք է սրանից չլինեն, նրանից չլինեն, հներից չլինեն, չգիտեմ, այս թիմից չլինի, հայտնի դեմքեր չլինեն եւ այլն եւ այլն։ Տեսակ ոնց 1000-ով 0 արեց ձեզ Ռուբեն Մելիքյանը, դե այստեղ Ռուբեն Մխիթարյանը։ Տեսակ որ բանը իհարկե այստեղ հաղթող եւ պարտվող չկա, մենք եթե պարտվում ենք բոլորս ենք պարտվելու, եթե հաղթում ենք բոլորս ենք պարտվելու, բայց ինչպես որ շատ կարևոր է քաղաքականության մեջ ճանապարհ անցած եւ կարևոր մարդիկ եւ ճանապարհ անցած եւ կայացած մարդիկ հանրային դեմքեր կլինեն, մշակութային դեմքեր կլինեն, թե քաղաքական դեմքեր կլինեն, նորից ու նորից Սամվել Կարապետյանի գիտություն ձեզ եւ ձեր այն դատարկագլուխ խորհրդատուներին, որ նրանք բացարձակ արժեք են կայացած մարդիկ եւ ճանապարհ անցած մարդիկ հանրային դեմքերը եւ քաղաքական դեմքերը, մշակութային դեմքերը, նրանք ովքեր որ ճանապարհ են անցել եւ կայացել են, դրանք ցանկացած երկրի համար հարստություն են եւ 3 էլ դուք տեսաք որ մի այդպիսի գործիչ, որի շատ գեղեցիկ երգեր ունի, սրտի հետ խոսող, մնացած արժեքների մասին ես չեմ խոսում, Ռուբենի երգերի մասին է խոսքը եւ բացի այդ 3 էլ ինքը իր խոսքը ուղեց եւ իր գեղեցիկ երգը նաեւ այսպես համահունչ դարձրեցին ուժեղ Հայաստանի թիմակիցների հետ եւ նաեւ Սամվել Կարապետյանն էլ վերջում ասում է ես ձեր Սամվելն եմ, շատ հուզիչ էր, մենք անպայման վերջում կլսենք, բայց մի դրվագ սրանից որ նորից ու նորից եմ ասում Սամվել Կարապետյան, մի կերեք Նիկոլի նետած եւ դրսի ուժերի նետած խայծերը, որ այս մարդիկ դեմքերը ծանոթ են, դեմքերը հայտնի են, նրանցից պիտի հեռու մնալ, դուք տեսաք որ մի գործիչը ոնց կարող է ձեր 40 գործից ավելի լավ եւ ուժեղ գործանել եւ ազդեցիկ լինել եւ տպավորիչ լինել։ Ի վերջո, գիտեք, դա տվացուրիկ բան է, հռետորաբանությունը, հուզիչ խոսքը, տպավորիչ խոսքը, ազդեցիկ խոսքը, գիտեք, դա տվացուրիկ բան է, դա շնորհ է, դա այդ ամեն մարդ չունի, շատ քիչ եւ բացառիկ մարդիկ կան եւ բոլորին ասել չէ քո դեմքը հայտնի է, չէ դու պետք չէ, թե դու չգիտեմ ինչ ես եւ մենք առաջնորդվենք նրանով, որ ինչ որ նոր դեմքեր է, ձեր նոր դեմքերի համար մի անգամ կարծեմ պարոն Նահապետյանն այդպիսի արտահայտություն իրեն թույլ տվեց, եթե դուք այդպես նոր դեմքերով եք փորձում առաջնորդել, կարող է դուք պատրաստում եք 2000 բանը 38 թվի խորհրդարանական ընտրություններին, ապուշություն, բառից բուն իմաստով ուժեղ Հայաստան, ապուշություն, դեբիլություն Պետք է առաջնորդել կայացած, ուժեղ ճանապարհ անցած մարդկանցով եւ 3 էլ դուք դա տեսաք, որ այդպես է, այնպես որ այս սխալը հանկարծ չշարունակեք, սա նաեւ վերաբերում եւ տարածում է մնացած բոլոր ուժերի վրա եւ երեկվա հուզիչ խոսքից մի դրվագ եւ խոսքը փոխանցե պարոն Նահապետյան։ Մենք կլսենք հերվում ծածանվող Եռաբլուրի դրոշի ձայները։ Այս ձայները Լսեք, լսի Նիկոլ, ուշադիր լսի, սա սոս քամուց ծածանվող կտորի ձայն չէ, սա տղեշկի ձայնն է, են 18, 20, 30, 40, 50, 60 տարեկան տղամարդ տղեկի ձայնը,
որոնք երբ զենքը ձեռքին թշնամու առաջ կանգնած են եղել, հաստատ լուրջ չեն եղել։ Նրանց աչքերը հայրեն է գոռացել, նրանց սրտերը հայրեն է գոռացել, նրանց հոգիները հայրեն է գոռացել։ Ես իմ անուշ Հայաստանի ամենահամ բարդ եմ սիրում։ Մեր հին սազի ողբանվակ լացակումած լարդ եմ սիրում։ Այդանման ծաղիկների ու վարտերի բույրը վարման ու նայլյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ Սիրում եմ մեջ, երկինքը մուկ, ջարերը ջինջ, լիճը լուսեր, արևն ամռան ու ձմեռվա վիշապածային բուկը վսեմ, մթում կորած խեղճիկների անհյուրընկալ պատերը սև, ու հենամյա, նիոն, հենամյա քաղաքների հազարամյա քանը սիրում։ Ուր են գնամ, չեմ մոռանա, ես ողբածային երկերը մեջ, չեմ մոռանա աղոտ գդակցած երկատագիր գրքերը մեջ, իշկաները սուշ, սիրտս խոցեն, այրունակավ վերջերը մեջ, էլ ես որ ու արդավար իմ Հայաստան յարդ եմ սիրում։ Իմ կալոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա։ Նարեկացու, քուչակի պես, լուսապսակ ճակատ չկա, աշխարհացիչ, Արարատի նման, ջերմակ, գագաթ չկա։ Ուժեղ, Արագ, ուժեղ, ինչպես անհաս, փառքի ճամփա, եսին, մասիս, սարն է, սիրում։ Տեսակ, որ մի կայացած Սամվել Կարապետյան, մի կայացած գործիչը ինչ արժեք ունի։ Ձեր այդ 100 հոգի հավաքած, ոչ մեկի արածը չպիտի թերագնահատել, բայց պիտի միշտ արժևորել։ Ես ճիշտն ասած, ես ներողություն եմ խնդրում պարոն Նահապետյան, բայց այնպիսի փշակ, ես չգիտեմ, ճիշտ է, հիմա կարող է շատերն ասեն ռոմանտիկ է, բայց երբ որ դու գիտես, որ երկիրը ժողովուրդը անդունդի եզրին է կանգնած, գուցե այս հիմա ասեք ռոմանտիկ ինչ-որ բաներ է, բայց հիմա պիտի ամեն ինչ անել, խոսել հայի սրտի հետ, որ արթնացի, մի մեռի, մի կորչի, մի դիմադրի։ Էդ է։ Արնանման ծավիկների ու վարդերի բույրը վարման, ուրայյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ Սիրում եմ ես երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսեր, արևն ամռան ու ձմեռվա վիշապածային բուկը վսեմ, մթում կորած խրճիկների անհյուրընկալ պատերը սև ու հենամյա քաղաքների հազարամյա քան եմ սիրում, ուր են լինեմ, չեմ մոռանա, ես ողբազային երգերը մեր, չեմ մոռանա ողջ դարձած երկատագիր գրքերը մեր, որ կվել սուր սիրտս խոցեն, արյունական երգերը մեր, էլի ես ողջ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում։ Իմ կալոտած սրտի համար ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես, լուսապսակ ճակատ չկա, աշխարհանցից, Արարատի նման ջերմակ, գագաթ չկա, ինչպես անհաս խարդի ճամփա, ես իմ մասից սարն եմ սիրում։
ու պիտի դիմադրենք, ու պիտի պայքարենք, ու պիտի չալարենք, Կիրակի օրը գնանք հանունի, գնանք և վռնդենք և ազատագրենք, խնդրեմ։ Սա իրական Հայաստանն է, այն Հայաստանն է, որ խոսում է մեր մտքի հետ, մեր սրտի հետ, մեր զգացմունքների, այս մեղեդիով, այս խոսքերով և կատարողներով մենք այս պահին հաղորդակցվում ենք մեր նախնյաց հետ, մենք տեսնում ենք մեր վաղվա օրը և ապրում ենք դրանով, որտև այդ ժամանակ մեր մեջ արդարությունն է, ճշմարտությունն է, մեր մեջ Աստված է խոսում և կեղծիքը սուտը տեղ չունի։ Նույնիսկ այս մեղեդին խոսքերը մարդու մեջից պահիտակ չարությամբ, կեղծիքով լեցուն մարդկանց մեջից մաքրում այս, ոնց որ ֆիլտր լինի, հա։ Հիմա սա ինչու մասն է խոսում։ Սա խոսում է նրա մասին, որ այո, մենք ապրում ենք երկու իրականության մեջ։ Մեզ փորձում են պատրանքների, կեղծիքի, ստի, գայթակղությունների Հայաստան ներարկել, որ ապրենք դրանով, որ մեր թշնամու, որը երբեք չի դադարում թշնամի լինելս, քանզի այդ երկիրը եւ այդ պետությունը, խոսքս Ադրբեջանի մասն է, հավակնում է այս տարածքը ամբողջովին նվաճել, մեզ նվաճել։ Եվ այս երաժշտությունը, մեղեդին ու խոսքերը մեզ միշտ զգոնության, սթափության կոչ են ուղղում։ Հայրենիքի մասն են խոսում, այն հայրենիքի, որը մենք ստացել ենք որպես ժառանգություն մեր հորից, Տեր Աստծուց։ Նոյով սա մեզ որպես ժառանգություն է տրված եւ մենք արժանի լինենք, որ այս ժառանգության վերջին կտորը, որը Հայաստանի Հանրապետություն է կոչում, կարողանանք պաշտպանել, պահպանել։ Կա նաև պատրանքային Հայաստան, որի անունը փաստացի Նիկոլը այստեղ էլ է կեղծում, այսինքն իրական Հայաստան բառը, որով որ մենք ապրում ենք, պայքարում ենք, ծնվում են, մահանում են, զոհվում են, այդ իրական Հայաստանը ինքը անվանումը պատրանքային Հայաստանի մեջ է դնում, որովհետև համատարած կեղծիք սուտ, չէ, սուտ գազամուղներ, սուտ պտուղ բանջարանի վաճառքներ, սուտ խոստումներ, սուտ խաղաղություն, սուտ։ Ես ասել եմ ու կրկնում եմ, քո հայրը Նիկոլ ստության հայրն է, որտև քո ամեն մի խոսքը սուտ է, իսկ ստության հայրը անժելա, սատանան է։ Եվ հետևաբար մենք ամսի 7-ին ընտրություն ենք կատարելու, իրականում եթե մի քիչ ավելի խորքերը գնանք, ճշմարտության եւ ստի կեղծիքի մեջ։ Այն որ Ռուբենը ասում էր, Խորին Աբրամյանը ասում էր, սա իրականն է, սա ճշմարտությունն է։ Այն ինչ Նիկոլն է ասում, սա կեղծիքն է, սուտն է։ Հիմա ընտրությունը ստի ու ճշմարտության մեջ է, մի քիչ ավելի խորքերով Աստծո ու սատանայի մեջ է ընտրությունը։ Իսկ մեր նախնիկ լավագույն ընտրությունը դեռևս անհիշելի ժամանակներից են կատարել, երբ 2000 տարվա մեր եկեղեցին 1700 տարվա պետական կրոն քրիստոնեությունը աշխարհում ջահակին է դարձել, առաջինը մենք ենք։ Լինելով 5-րդ ժողովուրդը Աստծո խոսքը ստացող, տարածող հրեաներից, հռոմեացիքից, հույներից, ասորիկից հետո մենք 5-րդն ենք եղել։ Աստծո նախախնամությամբ պետական կրոն Հայաստանի այն ժամանակ Հայաստան երկիր ընդունեց եւ աշխարհի բոլոր քրիստոնյաներին, բոլոր պետություններին, որոնք հալածվում, խաչվում, սպանվում էին, Հայաստան երկիրը պաշտպան կանգնեց։ Այսօր քրիստոնեությունը աշխարհում ամենատարածված մահմեդականության հետ իհարկե ավելի շատ քրիստոնեությունը տարածված այն արժե համակարգն է, այն ճշմարտությունն է, որում մարդիկ ապրում են, քնում են, արտանում են աղոթքով եւ այսօր նաեւ մեր կռիվը այդ արժեքների պաշտպանության համար է։ Մեզ fake պետություն, fake իրականություն, fake արժեքներ, fake ճշմարտություն պետք չի։ Այդ բոլորը սուտ է։ Ճշմարտությունը այն է, որ մենք ապրում ենք այսօր, ապրում ենք, պայքարում ենք, մաքարում ենք։ Ավելին ասեմ, օրինակ երեք ես այդ հանրավաքը որ դիտում էի ֆիզիկապես չկարողացա, որտեղ աշխատանքային ռեժիմ էր մոտս, բայց փորձում էի այդպես զուգահեռ նայել, իմ մոտ միտք առաջացավ, իսկ միգուցե ամսի 8-ին բոլոր ուժերը ընդդիմադիր հանրապետության հրապարակում հենց այս խոսքի, այս մեղեդու տակ իրենց դրոշներով եւ ավելի կայացած գործիչներով, ոչ թե այստեղից այնտեղից հավաքած անհայտ դեմքերով հավաքվեն եւ հանրապետության հրապարակում փաստացի տոնեն մեր ժողովրդի հաղթանակը։ Մեր ժողովուրդը այո հաղթելու է եւ ամսի 8-ին։
Եվ եթե շատ ցանկ Այդպես ասում են կարող են աձայնը տա, բա չէ, պետք է բանին տան, թուրքերին տան իրանց ձայնը։ Ավելին ասեմ։ Բայց իհարկե պետք է Սամվել Կարապետյանը իր ձայները տա, Ռոբերտ Քոչարյանին եթե անցնի, Գագիկ Ծառուկյանը պիտի տա։ Բա իհարկե եթե Սամվել Կարապետյանն ասի, պիտի Գագիկ Ծառուկյանը իր ձայները տա, Ռոբերտ Քոչարյանը տա։ Բա իհարկե եթե Ծառուկյանն ասի, դա ինչ մի քննարկելու բան է։ Ասենք մի հատ էլ ինչի՞ց եք անհարմար զգում։ Ինչի՞ց անհարմար եք զգում, որ ասենք կայացած ուժեղ դեմքերը հայերը կարող են միանալ։ Հա, անհարմար են զգում, ասում են, բանը, մենք հələ դեռ չգիտենք, մենք հələ չգիտենք, մենք ենք հաղթում, հա լավ եք անում։ Դրանից պետք չի անհարմար զգալ։ հաղթում է ժողովուրդը, նախ ժողովրդի ընտրությունը, մնացածը ացանցալ բաներ են։ Եվ հետեւաբար ամսի 8-ին երկու մեծ միջոցառում կարելի անել, առաջին այդ մեծ հավաքն է, եւ քանի որ ամսի 7-ը դա մեր ժողովրդի գոյութենական խնդիրը հարցը մարդիկ ամբողջ օրը զբաղված են ընտրատեղամասերով, հարազատների մտերիմներին, եթերներ եւ այլն, ես առաջարկում եմ ամսի 8-ին նաեւ տոնել մեր Սուրբ Էջմիածնի տոնը, որը 7-ին է իդեպ։ Ամսի 8-ին այն ժողովուրդը, որ հավաքվելու այդտեղ կազմակերպելու են, նաեւ տոնեն, միգուցե նաեւ կազմակերպեն մեծ ուխտիեղ դեպի Էջմիածին, սա զուտ կազմակերպչական խնդիր է, բայց սա ինքնին հիշվող ալնելու մեր ժողովրդի պատմության մեջ եւ ի խոնարհումն նաեւ մեր եկեղեցու վերջին հաշվով իմ գնահատմամբ ամսի 7-ի ընտրությունը նույն Սարդարաբադի ճակատամարտի ընտրությունն ալնելու եւ մենք հաղթական ենք դուրս գալու եւ ի խոնարհումն այն ժամանակ Սարդարաբադի իրական կազմակերպչի եւ ոգեշնչողի Գևորգ 5-րդ կաթողիկոսի այս անգամ եւս մեր խոնարհումը մեր հոգեվորականներին, մեր կաթողիկոսներին, ինչու՞ չէ նաեւ նշելու երկիր մոլորակի մեջ առաջին պետական կրոն դարձած մեր եկեղեցուն եւ մեր հավատքին։ Կարծում եմ, այս առաջարկը թողանդիմությունը քննարկի։ Շատ լավ։ Հիմա մի քանի թեմաներ կա, փորձենք դրա մասին ինձ քիչ առաջ ուղարկեցին, կարծում եմ շատ կարևոր է, ուղղակի ընթերցեմ։ Եկեք հասկանանք, թե իրականում ինչ է արել նաեւ Նիկոլը իր ողջ պաշտոնավարման ընթացքում, բացի Արցախը հանձնելուց։ Դե սա արձանագրում ենք, որ այս մարդը տապալեց, կործանեց, հանձնեց, ցեղասպանության եզրին կանգնեցրեց Արցախահայությանը եւ տեղահանեց։ Նա ծառեր է կտրել, նա աղբ է այրել։ Հիշում եք թույնը, անցած տարվա, նախանցած տարվա ամբողջ քաղաքը թույնի տակ, որտեղ աղբը այդպես այրել էր։ Նա 20 անգամ բարձրացրել է կայանատեղի գները։ Լավ եք լսում, 20 անգամ բարձրացրել է կայանատեղիների գները։ Ամբողջ քաղաքը անընդհատ խցանումների մեջ է նրա անմտածված միակողմանի երթևեկության ներդրման հետևանքով։ Նա 100 անգամ բարձրացրել է սրճարանների եւ ռեստորանների վարձավճարները։ Ցանկացած բիզնես անընդհատ ստիպված է լինում գնել եւ մշակել $100-ից $500 արժողությամբ փաստաթղթեր, ճիշտ է ասում, ինձ անվերջ զանգում են եւ ասում են, որ անընդհատ ճնշում են եւ անընդհատ բարձրացնում են։ Նա QR կոդեր է ներդրել հնարավոր եւ անհնար ամեն ինչի համար։ Նա չափազանց դժվարացրել է բիզնեսի գործունեությունը։ Նա բարձրացրել է բոլոր հարկերը։ Նա չի ենթարկվում միջազգային դատարանների որոշումներին, ինչպես Կարապետյանի եւ ոչ միայն այլոց դեպքում։ Նա չի ենթարկվում մեր դատարանների որոշումներին։ Այսինքն իրավական համակարգը ոչնչացրել եւ կործանել է։ Նա սպառնում է դատավորներին, սա փաստ է արձանագրված եւ կա եւ ինքը դրանից իդեպ չի էլ հրաժարվում։ Նրա գործողությունների արդյունքում ռեստորանների գները դարձել են Մոնտե Կարլոյի նման, ի տարբերություն աշխատավարձերի։ Աշխատելու եւ երկիրը զարգացնելու փոխարեն նա փոխում է հայկական անձնագրերի գույնը եւ պատից հեռացնում Արարատ լեռան նկարը։ Իմիջիայլոց ես ասեմ, սա այն շրանքներ են, ինչ որ ներկայացրեցինք, թե ինչ է արել, ոնց է կործանել։ Հիմա գանք գյուղատնտեսությանը, գյուղմթերքին, ես ասացի, որ ինքը ընդամենը ունի քանի օր գյուղացիներին մոլորեցնելու, պարոն Նահապետյան, հիմա հայտարարում է, որ ես բան կանեմ, փոխհատուցումներ կտամ, չգիտեմ ինչ կտամ։ Որ բերպանից է հանելու տա։ Իմիջիայլոց ասում է, ինձ ինչ հուշեցին, որ տալու է ելակի համար, լոլիկի համար, պղպեղի համար եւ ծաղիկների համար ուշադրություն։ Ուրեմն պարզվում է, պարոն Նահապետյան, որ ելակ, լոլիկ եւ պղպեղ այս ամենի հիմնական 90%-անոց ասում են չափաբաժինը, ուրեմն բերում են Թուրքիայից, այդ պիտակներ էին փակցնում եւ ուղարկում են Ռուսաստան։
Դուք ո՞նց եք կարծում, որ այս բիզնեսի մեջ բնակավստահաբար այստեղ մեծահարուստ խոշոր գործարարներն են, չէ՞, սրանով զբաղվում։ Դուք ո՞նց եք պատկերացնում, որ Հայաստանում մի միլիոնատեր, միլիարդեր դառնա, այս բիզնեսի մեջ լինի եւ Նիկոլը կամ իր թիմակիցները մաշ դուք պատկերացնում եք։ Եվ ինչ է հայտարարել ինքը հայտարարել է, որ փոխհատուցում ա տալու։ Այսինքն հերթական բարձր բյուջեները տանելու է իր գրպանը դնի։ Հիմա հարց եմ տալի, եւ նաեւ ծաղիկը ոչ, ծաղիկի մեծ մասը այստեղ է, մեզ մոտ է, եւ դրանով զբաղվում է իր սիրելի սրտի օլիգարխը, հարց։ Նիկոլի սրտի օլիգարխը կարող է բիզնեսով զբաղվել եւ ահռելի միլիոններ, միլիարդներ աշխատել առանց Նիկոլի։ Ինչու է տալու փոխհատուցում, որովհետեւ Նիկոլը այնտեղից գնալու է, վերցնելու է մի հատ պարտկա վերցնելու, մեր գլխին, բոլորից գլխին բերելու է դնի որտեղ իր գրպանը։ Հիմա հարց եմ տալի, իմիջիալոց սա արդեն բանը, ոնց որ ռուսները աչքերը բացում են եւ ասում են վերջ, բացահայտվել է, որ սա ձերը չի, ուրեմն սա բացահայտվել է։ Հարց, ինչի Ծիրանի հետ կապված, Կերասի հետ կապված, Բալի հետ կապված, ինչի չի անում։ Հա, սա կոնկրետ, որտեղ ովքեր են մշակում, հայ գյուղացիները, սիրելի գյուղացիներ, ինչի ձեր համար այսպիսի փոխհատուցում չի ծրագրում։ Հա, ինչի, հարց, որտեղ սա իր օլիգարխներինն է, ինքը այստեղ միլիոնները գնալու է պարտքը բերի տանի դնի իր գրպանը, բայ որ կոնկրետ Ծիրանը մշակում են, չէ, գյուղացիներն են մշակում, բա ինչի հարց եմ տալիս, ինչի ձեր մասին չի մտածում։ Այսինքն դուք կանգնելու եք խոշոր աղետի առջև, կանգնելու եք, այս բլեֆը ինքը անում է, որ մարդկանց այն ովքեր որ մտածելու ընդունակություն չունեն, կամ մի բան կլսեն եւ չեն շարունակի խորանալ սրա մեջ, կասեն դե ինչ եք ուզում Նիկոլից, փոխհատուցում ա տալու, իհարկե չեն խորանա, այդ փոխհատուցման գումարը որտեղից ա բերելու, ում ա տալու, հայ գյուղացուն ա հասնում, թե գյուղացուն չի հասնում, հայ մթերողին ա հասնում, թե չէ, ոչ, այդտեղ բան չկա, ուրեմն այստեղ հերթական խաբկանքն է եւ մենք լսում ենք հիմա պարոն Հապետյանը կներկայացնի, թե Ռուսաստանից ինչպիսի հայտարարություններ են շարունակում լսել եւ հնչել եւ ինչպես են իրենք շարունակում դիմել հայ ժողովրդին։ Մի շարք գործիչների կողմից երեք մենք լսեցինք բազմաթիվ հայտարարություններ։ Խնդրեմ պարոն Հապետյան։ Սա իսկապես մենք ճակատագրական օրեր ենք ապրում, մեզ 2-3 օրը եւ օրվա իշխանությունները, եթե մենք ավելի խորքերով նայենք, բավականին տխուր վիճակում են հայտնվել, այդ խուզարկությունները այսօր էլ ձերբակալությունները եւ այլն։ Սա եկին ցույց է սրա մասին եւ ձեզ վստահեցնում եմ, որ օրինակ այդ գյուղմթերքը երեք Ռուսաստանի Դաշնության նախագահի խորհրդական, եթե չեմ սխալվում Տիտով Ազգանով, ասել էր, որ այն մթերքը, որը որ Հայաստանից գյուղմթերք պտուղ բանջարեղեն, որ վաճառվում է ռուսական շուկաներում, դա քանի որ փակվել է, Ռուսաստանը փոխհատուցումը անելու է Ադրբեջանից։ Դուք պատկերացնում եք, այսինքն Հայաստանի օրվա իշխանությունը ամեն ինչ անում է, որ Ադրբեջանցին հարստանա, Ադրբեջանցու մթերքը գնա, լավ եք լսում։ Այ ինձ ես էլ էի ուզում դրա մասին խոսել։ Չէ, շատ կոնկրետ։ Ար երևույթ, բայց դուք պատկերացրեք, այսինքն Հայաստանի օրվա իշխանությունը լոբինգ անում Ադրբեջանի գյուղացուն եւ նա արտադրանքը Ռուսաստանը կարող է հայկական գյուղատնտեսական արտադրանքի մի մասը փոխարինել Ադրբեջանից, ու շատ լսեք, մատակարարող ապրանքներով, հարստացրեց նորից։ Այս մարդը Ադրբեջանի երկրի նախագահն է, բանա վարչապետն է Նիկոլը։ Այսինքն իր այս քայլերով հասավ նրան, որ հիմա ադրբեջանցին քառակի հարստանալու եւ ադրբեջանական մտերքը։ Լավ եք, սիրելի գյուղացիներ։ Տեսնում եք ինչ է անում Նիկոլը ձեր գլխին։ Տեսնում եք ինչ է անում հայ ժողովրդի գլխին։ Այս ինֆորմացիան է։ Հա, սա ուրեմն ազգանն է, եւ դա հեքիաթ չի, որտեղ սրա մասին հրապարակավ բաց ասում է Ռուսաստան նախագահի հատուկ ներկայացուցիչ Բորիս Տիտովը։ Բառացի Ռուսաստանը հայկական գյուղատնտեսական արտադրանքը կփոխարինի ադրբեջանականով։ Ադրբեջանը ի վիճակի է ռուսական շուկային առաջարկել զգալիորեն ավելի շատ գյուղատնտեսական արտադրանք, քան Հայաստանը։ Սա Տիտովն է ասել Սպուտնիկ Ադրբեջան գործակալության տված հարցազրույցում։ Այսինքն, չէ, դուք չգիտես, ասենք ո՞նց բացատրես, հարգելի հայրենակիցներ, ես որ անհիշելի ժամանակներից ասում էի Փաշինյան Նիկոլը կոլաբորանտ կառավարության ղեկավար է Հայաստանում, այսինքն կառավարություն, որը սպասարկում է մարտի դաշտում մեզ մի մեծ ճակատամարտ, բայց ոչ պատերազմ հաղթած պետությանը,
ասում են դե պարոն Նահապետյան, գույները խտացնում եք եւ այլն։ Էլ ոնց անի այս մարդը, որ սպասարկի Ադրբեջանի շահերը։ Հիմա ես նաև ընթերցեմ Ռուսաստանի փոխարտգործախար Անդրեյ Ռյաբկովի խոսքը, ասում է Ռուսաստանը ակնկալում է, որ Հայաստանի ընտրությունը պատմականորեն ճիշտ կլինի հօգուտ Ռուսաստանի հետ հարաբերությունների։ Մարդիկ լավ ինչքան կարող են ասել, էլ ոնց ասեն, ոնց բացատրեն, ոնց հորդորեն։ Եթե մեր ժողովուրդը չի ուզում ինքնասպանություն գործի, իսկ սխալ ընտրությունը ինքնասպանության ուղին է։ Հետո որից է մեկին մեղավոր չկարգենք։ Նրանք ովքեր որ այսօր համոզում են, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է խզել, ճիշտ արևմուտքն է եւ այլն, այդ արևմուտքի թեման արդեն վաղուց փակվել է։ Իդեպ ասեմ, 3 բավականին խիստ կեցված դրսևորել է նաեւ մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ նաեւ այս է թեմայի մեջ է, Զախարովայի հայտարարությունը եւ Ռուսաստանի դիրքորոշումը Հայաստանի ընտրությունների վերաբերյալ չի փոխվել։ Զախարովան Ռուսաստանի դիրքորոշումը Հայաստանում կանոնի խորհրդական ընտրությունների վերաբերյալ նախկինի պես մնում է անփոփոխ։ Այս մասին Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի շրջանակներում ՌԻԱ Նովոստին տված հարցազրույցում հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ինչ վերաբերում է Հայաստանի խորհրդանական ընտրություններին, որոնք պետք է անցկացվեն հունիսի 7-ին, ապա օրեր առաջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպան ժամանակ ներկայացրել է մեր դիրքորոշումը եւ այդ դիրքորոշումը որևէ փոփոխության չի ենթարկվել։ Սա է։ Այսինքն մենք հասկանանք, որ մեր ընտրությունը այսօր ճակատագրական ընտրություն է, գոյութենական ընտրություն է եւ բոլոր նրանք ովքեր որ մտածում են, որ այս ընտրությունների ժամանակ ինչ որ անձնական շահ եւ այլն, այդ այս պահին խուզարկությունն Գյումրու ՀՅԴ գրասենյակի եւ մեր ընկերների բնակարանները գրել է իշխան տերորը, բարիս բուն իմաստով տերորը, ինչի մասին է։ Արտանուն փոխհատուցում, խնդրեմ։ Արևմուտքն ու ԱՄՆ-ն Հայաստանին մոտենում են իրենց խլելու եւ թալանելու տրամաբանությամբ։ Նրանց պետք են այս երկրի հազվագյուտ հողային ռեսուրսները, հայտարարել է Մարիա Զախարովան։ Ստորագրեցին ինչ որ հրշակագրային փաստաթղթեր, բայց դրա հետ մեկտեղ նկատվում է ակնհայտ ինչպես իրենք են ասում միտում դեպի ռեսուրսային եւ այլ։ Այսինքն ինչ են պատրաստում, արևմուտքը ինչ է պատրաստվում անել, այստեղ դրա մասին է խոսում։ Հիշում եք, որ Արցախյան պատերազմից առաջ մեզ զգուշացնում էին, մի հատ հիշեցրեք, ինչ էին զգուշացնում եւ ինչ տեղի ունեցավ եւ հիմա էլ շարունակում են մեզ զգուշացնել։ Ինչ ասեմ, դրված է հայ ժողովրդի Հայաստանի այսօր այո, իսկապես սա մայիս 28-ն է 18 թվականի, սա գոյութենական այս ընտրությունը։ Օրինակ Իշխան Սաղաթելյան, որը դա հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչն է, իր խոսքում, քանի որ հիմնականում դաշնակցականների գրասենյակներն ու բնակարաններն են, խուզարկում, ասում է. մեր բոլոր հայրենակիցներին խնդրում ենք որևէ պարագայում չընկրկել որևէ սպառնալիքի առջև եւ բոլոր այս ապօրինությունների պատասխանը տալ ընտրություններին մասնակցությամբ մերժելով ժողովրդի կամքի հետ հաշվի նստել չցանկացող ռեժիմին։ Սա եզակի դեպք է, իդեպ ասեմ ձեզ, որ իշխանությունը, որը առերևույթ հրապարակավ ասում է, որ ինքը հաղթել է արդեն 65%, 70, 50 բնակարաններում, այս պահին։ Սա ինչ է նշանակում, որ մի ուժ իշխանություն, որը պետք է վերարտադրվի 100%-ով հաղթելու է, ամեն ինչ անում է, որ մարդիկ չգնան ընտրությունների։ Աբսուրդ է, չէ՞։ Այսինքն վստահաբար ցանկացած հաղթող իշխանություն ձգտելու է ժողովրդին կոչ անելու մի կարգախոսով բոլոր դեպի ընտրատեղամասեր։ Ես վստահ եմ, որ ցանկացած հայ, եթե գիտակցի, որ արխիվում ինչ սարսափ է եւ ինչ կործանում է մեզ բոլորի սպասում, եթե Նիկոլը մնա, իրենք վստահ եմ կդիմանան այս երկու օրը։ Ընդամենը պետք է 2 օր դիմանալ։ 2 օրվա դիմանալու հարց է, որովհետեւ արխիվում, եթե հանկարծ իրենք մնացին, սա իմացեք նույն ճակատագիրն է ինչ որ Արցախի կործանումը, հայաթափություն եւ ցեղասպանություն։ Չեք ուզում հավատալ, տեսեք թե ինչ կատարվեց Արցախում եւ տեսեք ինչ է հայտարարում ադրբեջանցիները եւ տեսեք ինչ սուտ, կեղծ, այլանդակ խաղաղություն է բերել իբրև թե բերում Նիկոլը այն խաղաղությունը, որտեղ կա Հայաստանից գրավյալ տարածքներ, որտեղ կա կործանված Արցախ, որտեղ կան գերիներ, որտեղ կան ստորացում, որտեղ կա նվաստացում եւ խոստումներ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, որ գալու են եւ բանը, այստեղ ուղղակի Հայաստան չի լինելու, արևմտյան Ադրբեջան է լինելու։
ինչ ասեմ, 1000 անգամ պատրաստ եմ կրկնելու, եթե չեք հավատում, տեսեք ինչ ճակատագրի արժանացեցին Արցախը, Նիկոլն ու Ալիևը միասին ինչ ճակատագրի արժանացեցին Արցախահայությանը։ Նույնը սպառնում է մեզ։ Հիմա ուրեմն այս պահին 50 հոգու խուզարկությունը, ձերբակալություններ են, Մարիամ, դրեք Սյուզի, այո, այդ ծեծ ու ջարդ ինչով եք զբաղված։ Հա? Չէ, առհասարակ։ Մի պախեք, ես մեկա ձեզ հետ խոսել եմ, դուք ես որ մարդ ծեցած տղեկ են, հետ արի, մաղից պախում այս աղա, դեպքը տենևում ամեկա դու պատժները Սա էլ նկարն է, մի քիչ որ բան է, կարող է, դες պատկերը։ Դեպքը տակելով պախի, Վախկոտներ, պախա, բա ինչ պիտի անել, պես ոնց են վազում, այսօր ծեծել են մարդկանց ու վազում են։ Բանդա է, էլի, սա ինչ է, բարիս բուն իմաստով բանդա։ Եվրոհանցագործներ, չեք տեսնում, չէ։ Ինչ եվրոխոտ է, եվրոհանցագործներ, եվրոդահիճներ, եվրոմարդակերեր, եվրոարցախ կործանողներ, Հայաստան կործանողներ։ Տեսեք, հետևից։ Ես քեզ չեմ գտնի, ոստիկանությունը քեզ կգտնի։ Բարև ձեզ։ Դուք եք բազելով փախչող տղամարդկանց ճանաչում եք, մեկը լեսա։ Այսօր քաղաքացիներին ծեծածներն են։ Չէ։ Փախի։ Ճանաչում բակագնի։ Ապի Սյուզեն, այսինքն են լավ։ Այո, Մասիսում ԿՊԱ-կաները 3 ծեծի են ենթարկել Սամվել Կարապետյանի աջակիցներից, որոնց մեջ է եղել Հղիկին եւ տարեց Արցախահայեր։ Հա, սա էր, հա, մեկը։ Այս արդեն ենա թե… Մազերում 100% Երևանում, 8-րդ, 0% Սարյան, 8-րդ Վաստանում, 9-րդ, Ոստականում ամուչով։ Այս արդեն են ինչ-որ տեղի էր ունեցել 3, խնդրեմ։ Դե Նիկոլի ուրիշ բան չի մնում անել, սա պարտության նշան է, ցանկացած նորմալ բանական մարդ, որ դիտում ասա, ասում է Նիկոլը պարտվել է, փողոցի խուժանին, հանցագործներին, որոնք նստելու են, սրանք բոլորը իրանց արարքների համար նստելու են, հետո պիտի ծանոթ խնամիչ արեն, մենք մեղավոր չենք, մեզ ասեցին բան, որից է ներում բեկում չի լինելու, սաղ էլ նստելու եք, ձեր արարքների, կատարած արարքների համար, ուրիշ գործիք չունի Նիկոլ այսօր, վախի մթնոլորտ, բայց որ մենք այս ժամանակ թուրքից չենք վախեցի 90-ականներից, սրանք ովքեր են, որ սրանից վախենանք, և երեք չարաշնորը մի փողոցով գնում էի, ինձ ճանաչողներ, որոնք լսում են և այլն, տարիքով մարդիկ մի քանի րոպե խոսեցինք, դե ասում է, պարոն Ապեցյան, ասում է, մի քիչ ավելի զգույշ էլի խիստ եք ասում և այլն, ասի հարգելիս իմ համար վիրավորական է վախկոտից վախենալը։ Ժողովուրդ վախկոտից ու վախկոտներից վախենալը իրոք վիրավորական է, ցանկացած արժանապատիվ մարդու չեմ ասում, տղամարդ թե կին։ Վիրավորական է այս վախկոտները, սրանց կենսագրությունը, որ թափտած պատերազմի ժամանակ կնանիքի փեշերի տակ են եղել, մեծ մասը Հայաստանից թռած են եղել։ Սրա նրա տակը Ասում չի չեք մեռել, չի չեք։ Չէ, իրանք պիտի ողջ մնային, որ հետո այլ երկրի հատուկ ծառայությունները բերեն իշխանությամբ, ոնց, բայց այսպեսիներն պիտի բերեն, որոնց ձեռով այս երկիրը պիտի հանձնեն թուրքերին։ Այսօր է սա։ Բան չմնա Ժորժ ջան, մի փոքրել, 2-3 օր էլ միասնական ուսուսի տված գնում ենք ընտրության։ Իշխանությունը ամեն ինչ անում է, որ մարդիկ չգնան ընտրության, բոլորս դեպի ընտրատեղամասեր, հաղթանակի միակ գրավականը դա է։ Նիկոլի ճիճու կա մի հատ լրագրող, այ ճիճու գնացել ես օթանավակայան, այ ճիճու, ով որ գալիս է, ասենք, դու գիտեք, որ ամռան ինչքան հայեր գալիս են հանգստանալու հարազատներին տեսնելու Այո։ տարբեր բաներով, այս ճիճուն ընկած միկրոֆոնն առած, բա ինչի եք գալիս, բա եկել եք այ ճիճու, այ անարժե համակարգ, այ ողորմելի, այ թշվառ հայրենիքը մնալ չմնալու
քո գլուխը մարմնիդ վրա մնալ չմնալու հարցն է դրված, հա, դուռ եք բացում, որ թուրքերին բերեք, դուռ եք բացում, որ ձեր դահիճին բերեք, որ ընտանիքդ մտնի պաղծի ու սպանի, լավ, դուք ուղեղ չունեք, դուք մարդ եք, դուք կենթանի, որ կենթանիա բնազդով ինքնապաշտպանական ինչ-որ բան կա իրանց մեջ։ Բան չմնաց մի երկոր բոլոր տնտրատեղամասեր։ Այսօր ժամը 6-ին բոլորս Վեցին է։ այո, ժամը 6-ին Ազատության հրապարակում օպերայի կողքը բոլորս լինում ենք, մասնակցում ենք Բարգավաճ Հայաստան կուսակցության հանրահավաքին, վաղը արդեն Հայաստան դաշինքի, չնայած Հայաստան դաշինքը 3 շռնդալից մի հատ մեծ հավաք է ունեցել Հրազդանում, կեցեն հրազդանցիները, իսկապես մեր շռնդալից հավաք էր, շատ կարևոր խոսքով, շատ քաղաքական, խոհեմ, լուրջ Հայաստան դաշինքի խոսքը, առաջնորդի խոսքը միշտ հնչում է եւ այդ սիմվոլիկան, հա, աղավնիների Մարիամ։ Ուրեմն մինչև այս տեսանյութը ասեմ ձեզ իմ օպերատիվ Երկուսն էլ։ իմ օպերատիվ տվյալներով Ռուսաստանի արտաքին հետախուզության լաբորատորիաներում մոտ 2 տարի պատրաստել են եւ բուծել են հատուկ աղավնիներ, որոնք Նիկոլի ձեռքին նստելով անպայման վերեպտի չթռնեն, այլ ընկնեն եւ Կրեմլի գործակալ աղավնին Նիկոլի ձեռքից չթռավ։ Այսպես է ռուսները աշխատում։ Հիմա Մամրասի տարիք մորթեք ուտեմ։ Մի հատ հիմա դիր բան է, սա հիշում եք, սիրելի հայրենակիցներ, հիշում եք են ադրբեջանցի իբրև թե բնապահպանները, որ գնացել էին Արցախ եւ ուզում էին խաղաղություն էին բերում եւ աղավնին թռցնում էին եւ այդ աղավնին այդպես են սատկես չթռավ։ Այո։ Ինչքան նման են, չէ՞, նման են գտանել։ Այո։ Չէ, այս մարդը կոնկրետ 3 ասում եք, Անժելա ինձ կարող է հավատամ, որ ասի բանը Կրեմլուն պատրաստած։ Չէ, Ժորժան, դա Կրեմլուն պատրաստած աղավնին չէ, դա Արարատ Միրզոյանի հետ ընդհանուր պարավոզ արած աղավնին է։ Կայֆի տակ էր, ուղղակի չէր ուզում տներ։ Դրա համար են գնում էր։ Ինչու՞ մենակ Արարատ Միրզոյանի։ Դուք եք հետաքրքիր, հա։ Էլի հետը մարդիկ կան, Արարատ։ Ինչ իմանամ, օրինակ տեսել եք բանը, ինչ է մեր կյանքի կտորը։ Կյանքի կտորի անունը ինչ է, որ քաղաքապետ է Մարիամ։ Ավինյանը։ Այդ կյանքի կտորը տեսել եք, ինչ որ հարցեր են տալի։ Չգիտեմ ինչ էր անում։ Սունկ էր կերել։ Ոնց սունկը։ Հա, տենց երկա սունկի մասին։ Ուրեմն իրանք պաստորեն Ես աղավնուն հետներ են տարել։ Այդ վիճակ, այդ կյանքի կտորս այդ բանի մեջ անկնում էլի մի անգամ։ Դա աղավնուն էլ են տարել։ Եվ խորհրդանշական է էլի, երբ որ հաղթանակ բերած մարդու ձեռքում է հայտնվում խաղաղությունը, բա այդ հաղթանակը ունենալու ենք, ցույց տուր Մարիամ, այդ արժանապատվությունը վերականգնելու ենք։ Մենակ հավատացեք ձեզ, սիրեք ձեզ։ Ես վստահ եմ, եթե դուք առավոտյան զարթնեք, ասեք ես ունեմ արժանապատվություն, ես սիրում եմ ինձ։ Մեր հայրենիքը Չէ, դե մարդը եթե իրան սիրում է, հարգում, գնահատում է, արժանապատվություն ունի։ Այդ մեծ հաշվով հայրենիքն է։ Քո տեսակը, որտեղ ծնվել ես, մեծացել ես, որտեղ ապրել ես, իհարկե, այդ բոլորը հայրենիք է։ Իհարկե։ Երանի դուք այդ ուժը ձեզ մեջ գտնեք եւ գնաք եւ մերժեք եւ այդ 3 ուժերից մեկին հատկապես Հայաստան դաշինքին 17, հետո 3-րդ ուժին ուժեղ Հայաստան եւ 7-րդին Բարգավաճ Հայաստանին։ Այս պատկերը հետաքրքիր է, այո։ Խաղաղություն այս տեսքն է ունենում։ Երկինքը պարզ, մաքուր, ջինջ եւ ճախրող խաղաղության աղավնին։ Սա հեքիաթ չէ, իլյուզիա չէ, երևակայական բան չէ, սա իրականություն է։ Այս մարդիկ այդ իրականությունը մեզ նվիրել են, մեր հաղթած նախագահը, մեր ամենամեծ բարերարը, մեծ ներդրում արած գործարարը, այս մարդիկ այդ խաղաղությունը մեզ նվիրել են, մեծ ահռելի զենք ունեցել ենք, պաշտպանված սահմաններ ունեցել ենք, 2 հրաշալի կայացած հանրապետություն ունեցել ենք, հանրապետականներ, Սերժ Սարգսյան, երբեք
չհրաժարվեք այն ամեն ինչից, ինչ որ ունեցել ենք։ Էլ չեմ ասում Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, չհրաժարվել անցյալից։ Այդ անցյալում մենք ամեն ինչ ունեցել ենք՝ հպարտություն, արժանապատվություն, հաղթանակ, սեր, ամուր սահմաններ, քարորիայում հաղթանակ, 90-ականներին հաղթանակ, հրաշալի կերտված մի չքնաղ Արցախ, հոյակերտ շքեղ տաճարներ, այնպես որ անցյալից հրաժարվել չի կարելի, անցյալով միայն հպարտանալ, անցյալով միայն ամուր լինել եւ Կիրակի օրը սիրեք մի քիչ ձեզ, գնահատեք ձեզ, սիրեք հայրենիքը, գնացեք ընտրության եւ մերժեք եւ կտեսնեք այդ հաղթանակը կգա։ Այն ժողովուրդը, որ չի ուզում մեռնել, այն ժողովուրդը, որ ուզում է հաղթել, իրեն ոչ մեկ չի կարող հաղթել։ Հիմա մեզ ուզում են խժռել հավաքական արևմուտքը, Ամերիկան, Եվրոպան, Թուրքիան, Ադրբեջանը, բայց եթե ես վստահ եմ, այս ժողովուրդը, մարդը, որ ուզում է հաղթել, մարդը, որ ուզում է մնա, հաստատ օգնության ձեռք լինում է, հաստատ բարեկամներ հայտնվում են։ Միայն մենք այդ գիտակցումը պետք է ունենանք եւ վերջում Ես ասեմ հունիսի 7-ը նույնական է այդ բերկրանքը իմ ժողովուրդը ապրելու է ինչպես ապրեց 1992-ի մայիսի 8-ին Շուշին ազատագրելուց։ Այդ բերկրանքը, այդ մեծ նվերը դրսից տիրոջից մենք ստանալու ենք, ընդհանրապես պետքա մասնակցություն եւ ճիշտ ընտրություն, որպեսզի չարը հեռանա եւ բարին հաղթի։ Եվ վերջում ինչ եք դնելու։ Երկը էլի Ռուբենի երեկոն Չէ, որտեվ իսկապես այդ երկերը եւ ասվում կպատական չէ։ Չէ, սա չեմ ասում, շատ ես իհարկե 17-ին եմ ձայն տալու, որտեվ ուզում եմ այդ բանի, բայց նաեւ շատ կուզենայի, որ դուք ձայն տայիք 3-ին էլ, 7-ին էլ, 17-ին էլ։ Որտեվ այդ դաշինքով է հաղթանակը կերտվելու։ Այո, այդ հաղթանակը այդ դաշինքով է կերտվելու, ձեր ձայները չշտակ, չփոշիացնեք, սիրելիներ, չփոշիացնել, այնտեղ ինչ որ անկապ անուններ կան, հանկարծ չփոշիացնեք։ Եվ ես Արցախն եմ, Հայաստանն եմ, մի փոքր ձևափոխել են, շատ հուզիչ էր, որ վերջում Սամվել Կարապետյանն ասում է ես ձեր Սամվել եմ։ Ես գիտեք այնքան քիչ մարդ կա, որ բնական եւ անկեղծ է, հուզիչ է, որ դու միանգամից հավատում ես։ Մի անգամ ասել եմ, ես այս մարդուն հավատում եմ, թեպետ չեմ ճանաչում Սամվել Կարապետյանին, պիտի հարցազրույցի գնայի, երկրում չէի, բացակայում էի, դրա համար չկայացավ, չեմ էլ ճանաչում, այնպես չմտածեք, որ ճանաչում եմ։ Իդեպ ասեմ, ես որ նաև Ռոբերտ Քոչարյանի պաշտպանում էի, էլի չէի ճանաչում իրեն։ 3 տարի հետո նոր, երբ որ այս բոլոր դեպքեր եղավ, նոր ծանոթացա։ Չմտածեք, որ ինչ որ անձնական բան վերաբերմունք է, չէ, ուղղակի խորը խորքային գիտակցում, որ այս մարդիկ ազնիվ են, իսկապես ուզում են, որ մեր երկիրը մնա։ Ես նաև հավատում եմ եւ Ռոբերտ Քոչարյանն եւ Սամվել Կարապետյանն եւ վստահ եմ, որ Գագիկ Ծառուկյանն էլ արդեն ունի այն գիտակցումը, որ հետ ճանապարհ չկա։ Միայն հաղթանակ։ Այո, միայն Yes, go,
Սամվելն են, դուք իմ ուժեղ Հայաստանն են։